Հա, հեղափոխական դաշնակցությունը դեռ չունի որոշում ընտրություններին ինչ ֆորմատով է մասնակցելու։ Մենք ասենք խոսելու, չէ՞ խոսելու։ Այդ մասին պետք է հարցնեք պարոն Քոչարյանից։ Քանի դեռ դաշնակցության գերագույն մարմինը այդ մասին հայտարարություն չի արել, ուրեմն դա այդ մինչև այդ պահը մենք որոշում չունենք։ Մեկ անգամ եւս ասում եմ, մենք այս պահին դեռ որոշում չունենք։ Նման հարցերը դաշնակցության մեջ նաեւ նման հարցերը դաշնակցության մեջ որոշում են համապատասխան ժողովներով։ Ունենանք այդ ժողովը, մեր որոշումը կկայացնենք ձեզ տեղակ։ Այս արդյունքի շարժման դիրքորոշումը ինչպիսին է։ Հարցակից ընտրությունները բոյկոտելու կոչեր հնչեցին պարոն Բաքրաստյանի կողմից, պարոն Մանուկյանները այդ մասին ասում, որ մեր տեսակետը շարունակում է մնալ նույնը, որ լավ կլինի այս չարիքի կառավարությունը քշել մինչև ընտրությունը։ Ինչպես ասել ենք, ինչպես նաև ասել ենք մեր այն փուլերի մասին, ինչպես ենք պատկերացնում։ Նախ մեկ անգամ եւս ուզում եմ ասել, ընտրություն նշանակված չկա, կա ընդհանուր ընտրության մասին հայտարարություն։ Հաշվի առնելով այս մարդու հետագիծը, անցած ճանապարհը, վարքագիծը, ես շարունակում եմ պնդել, որ հնարավոր են ընտրություններ չլինեն։ Երբ որ ինքը կտա հրաժարական, 14 օրվա ընթացքում նոր վարչապետ չի ընտրվի, այսինքն կլուծարվի խորհրդարանը, կնշանակվեն այն ընտրությունները, այն ժամանակ էլ կմտածենք ընտրության միջոցով իրեն հեռացնելու մասին։ Այս անգամ մենք մտածում ենք օրակարգում ձեր ընտրության հարցը։ Ժորժ ջան, այս հարցին ամենառավոտ մեկ անգամ եւս հստակեցնում եմ, մենք ունենք մեր պայքարի 3 փուլերը, ինչեւ իր հրաժարականը, հրաժարականի 14 օրը։ Եթե այդ ընթացքում չենք հաջողի, այն ժամանակ կորոշեն։ Կարևորը սկզբունքը, եթե դաշնակցությունը մասնակցի այդ ընտրություններին, այդ ընտրությունները մեր համար չեն լինելու ստանդարտ եւ սովորական ընտրություն, այդ ընտրությունները մեր համար լինելու են այս դավաճաններին հեռացնելու, հայրենիքը փրկելու ծրագիր ընտրության միջոցով։ Եթե մենք մասնակցենք, մասնակցելու ենք այդ սկզբունքով ու համոզումով, այլ ոչ թե այդ խորհրդարանում ինչ որ մանդատներ ունենալու համար։ Եթե դուք չհաղթեք օրինակ ընտրություններում խորհրդարանի մանդատները, ձեզ այսինքն խորհրդարանում չեք լինի։ Ես չհասկացա դուք ինչ եք հարցում։ Նկատն եմ, եթե այդ ընտրություններին մասնակցելու նպատակը լինելու իշխանություն վերցնելը, եթե դա չհաջողի։ Եթե մենք մասնակցենք այդ, եթե մենք մասնակցենք այդ ընտրություններին, իմացեք, որ ընտրություններից հետո ձեր սիրելի վարչապետը չի լինելու, որովհետև այդ ճանապարհով ենք հեռացնելու իրենց իշխանությունից։ Պաշտպանները խոսում են նաև, որ ընտրությունների օրը դա պարզապես նշանակված օր է եւ անգամ կարող է իշխանությունն այնպես անել, որ այդ ընտրությունները չեղարկվեն եւ ça պարզապես ընդդիմության այսպես ասած հանգստացնելու համար է։ Դուք այս մասով ինչ կարծիք ունեք։ Ես առաջին օրվանից եմ այդ մասին ասել, երբ որ շարժումը թափ է հավաքել, ինքը հանդես է եկել ընտրությունները կազմակերպելու անհրաժեշտության մասին, հետո շարժումը ինչ որ կերպ հետ է նահանջել, հայտարարել է, որ այլևս ժողովրդական պահանջ չկա։ Ես ունեմ բավարար հիմքեր իրեն չհավատելու համար, եւ որ ոչ մի բան չգտնի, կոവിഡ്ը պատճառ կբռնի եւ այդ ընտրությունները կհետաձգի։ Այն դեպքում այն ժամանակ կանենք տեսնել։ Բավականին հետաքրքիր կլինի։ Գա այս առումով բան Սաղաթելյան, որտեղ ԲՀԿ-ն բա։ Շարժումը չի կարող 100%-ով միակարծիք լինել, շարժման անդամ 17 ավելի սկսակցություններ կան, տարբեր սկսակցություններ ունեն, տարբեր մոտեցումներ այդ մասին։ Բազմաթիվ անգամ տվյալ կուսակցությունները ասել են, դուք էլ ծանոթացել եք, բայց շարժումը մի հարցում ունի 100% կոնսենսուս, այս չարիքի կառավարությունը պետք է հեռանա։ Տարակարծություններ չկան շարժման մյուս կուսակցությունների միջև, կան տեսակետներ, որ դեմ են մարզային այցերին եւ տեսնում ենք չկան այն։ Տեսեք, ստեղ էին Բարգավաճ Հայաստանի տարածքի պատգամավոր Հրանտ Մազացյանը, հայրենիք կուսակցության ներկայացուցիչները, հանրապետականի ներկայացուցիչները, այսինքն բոլորը ստեղ էին, հարտակում էին։ Այդ տարաձայնությունները ընտրությունները բոյկոտ են։ Դա իրենց իրավունքն է, ինչպես ուզում են, այնպես վարվում են։ Նորից եմ կրկնում, շարժման մեջ 17 ուշ կա, բոլորը միանման չեն կարող մտածել։ Մի մասը գտնում է, որ պետք է ընտրություն տեսեք, հակառակ դեպքում առանձին յուրաքանչյուր տեղը դիտեն։ Դա ձեր մտածումն է։ Չէ, ուզում եմ ասեմ, միասնականը ո՞րն է։ Ես ասում։ Շուտ շատ պարզ
Կուսակցություններ կան, որ հայտարել են, գնում են ընտրության միջոցով հեռացնել։ Մի մասը գտնում է, որ պետք չի ընտրության միջոցով, մինչև ընտրությունները գործ ունեն կանելու։ Յուրաքանչյուր կուսակցություն ընտրել է իր ճանապարհը։ Շարժումը մի հարցում ունի։ Ես ձեզ ասում եմ, հենց հիմա ԲԿ-ի ներկայացուցիչը խնդրեմ կանգնածը, հայրենիքի կուսակցության ներկայացուցիչները իմ թիկունքում կանգնածային։ Մնացածը ձեր մեկնաբանությունը։ Վերջի հարցը։ Ընտրությունը դիտարկեք որպես իշխանությունը հեռացնելու ծրագիր, դա ո՞նց եք պատրաստվում իրագործել ծրագիրը։ Երբ որ որոշենք մասնակցել, այն ժամանակ կասենք։ Ժառանգ, մենք այդ օրակարգով դեռ չենք շարժվում։ Մենք հայտարել ենք մեր նպատակը։ Հիմա մենք շարժվում ենք, հիմա մենք շարժվում ենք մեր ծրագրով, լինելու ենք Հայաստանի տարբեր մարզերում, խոսելու ենք մեր ժողովրդի, հասարակության հետ, պատրաստելու ենք Երևանում ավելի մեծ հանրահավաք։ Մենք մեր օրակարգով ծրագրով շարժվում ենք, ինքը թաքուն գնում է գյուղեր առանց իր գրաֆիկ հայտարարելու, ինչ որ տեսեք, շատ բնական է Հայաստանի քաղաքական դաշտի բոլոր կուսակցությունները անխտիր տարբեր քննարկումների մեջ են։ Այս քաղաքական պրոցես կա երկրում, այս բնական է, այսինքն ասել ենք այդ մասին։ Շնորհակալ եմ։